Երեսուն ուտերորդ շաբաթ, ուրախ սեպտեմբերի 16, ողջույն բոլոր թանկագին հայախոս հոգիներին։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին ասել է խորը ցանկությամբ սրտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Այս շաբաթ սովորում ենք Մատթեոս 11-րդ գլուխ 28-ից 30 համարները։ Դրա համար ամեն օր 3 անգամ կկարդանք այս համարները հաջորդ 7 օրերի ընթացքում, որպեսզի հեշտ լինի մտապահելը, և օրվա ընթացքում, եթե կամենում եք, դուք ինքներդ կարող եք արդեն արտաբերել ձեր կարդացածը։ Տարբեր ժամանակ օրվա ընթացքում փորձեք մտապահել և ասել հատվածը։ Եկեք սկսենք, առաջին անգամ ես կկարդամ։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ։ Իմ լուծը ձեզ վրա վերցրեք ու ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնար, և ձեր հոգիներին հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, և իմ բեռը թեթև։ Երկրորդ անգամ դուք կարդացեք։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Մատթեոս 11:28-30 համարներ։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ։ Իմ լուծը ձեզ վրա վերցրեք ու ինձանից սովորեք, որովհետև ես հեզ եմ ու սրտով խոնար, և ձեր հոգիներին հանգստություն կգտնեք, որովհետև իմ լուծը քաղցր է, և իմ բեռը թեթև։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 տակարան, Եսայի 23:1-24:23, Սաղմոսներ 107:10-22, Առակներ 25:17, Նոր կտակարան, Երկրորդ Կորինթացիներին 8-րդ գլուխ 1-24 համարներ։ Մաղթում եմ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։